մարտնչում էին Մեծ Հայքի, Փոքր Հայքի եւ Կապադովկիայի ուժերը եւ նրանց առաջնորդում էր Երվանդ սատրապը, Երվանդ երրորդը, որին Օրոնտես, Օրոնտաս անունով էին հունական աղբյուրները հիշատակում, եւ իհարկե Փոքր Հայքի ներկայացուցիչ, այնտեղի կառավարիչ Միթրաուստեսը, եւ ուշագրաւ է, որ այս ընդհանուր զորաբանակը 47,000 թվաքանակով է հիշատակվում, ինչը իհարկե կարող է չափազանցություն լինել, բայց հետաքրքիր է, որ մոտ է այն թվին, որ մենք ունենք 6-րդ դարի առաջին կեսում հիշատակության մեջ 48,000 թվաքանակին։ Առաջին անգամ մենք գործ ունենք Մեծ Հայքի եւ Փոքր Հայքի առանձին հիշատակության հետ։ Մինչեւ այդ երբևէ այս երկու առանձին անվանումներով Հայաստանը, երկու առանձին պետական անվանումներով չէր հիշատակվում, այլ հիշատակվում էր ընդհանրական Հայաստան անվանումով։ Նախագծի գլխավոր գործընկերն է Converse բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։